Երեք չէ մյուս ուր առավոտ ստղպել են, ստեղել է հարևաններին, կինը զոնքաչս փոքր երեխաս, մի տարեկան յոթ ամսեկան։ Հարևանը փոքր երեխան յոթ տարեկան, մահացել է, իմ զոնքաչ մահացել է, կինիս իմ Ստեփան Գերտա, վիրավոր է, հարևանի երկու հարևանն են, երկուսի կինը վիրավոր են, իմ սախ Ստեփան Գերտեն։ Այսինքն մահաց ովքեր մի հոգի էր մահացել է։ Չէ, երկու, մեկ իմ ձոնքաչ։ Դրսում են եղել այսինքն։ Հասես դա հանել իր աշկոշիկն են։ Գիտը ստոպարկած։ Փոքր երեխաս մի տարեկան 7 ամսեկան ստոպարկած։ Ձոնքաչը ստ մահացած։ Փոքր երեխան 7 տարեկան ստ մահացած։ Իրեքը գինըս երկու ատել հարևանը հարսիկն են վիրավոր ախպեր։ Հետո խփում են տան վրա, տունը, սարայը, մի խոսքով ամեն տեղ ախպեր։ Առավոտը տենց հասկսել իրանք, թե ինչով են խփել, չգիտեն։ Այդ պահին դուք որտեղ եք։ Ես խոզելա կուզում եմ տամ, կինս համա կրակում եմ, ասում ոչ, ամեն օրը կրակա էլի, ես տես չեմ ախում էլի, իման բան չտա։ Մեկ-մեկ բումփոց ստեղ։ Փորում եմ, վազելով գալիս տտստում ծուխ, սախպարկած ստեղ, ախպեր։ Տես դեպք։ Արտունին էլի են խփել, թե մենակ ձեր տան ուղությամբ հայ։ Էլի են խփել, դա ներքևը տուն կա, հիմա էլ խփում են, էլի են խփում։ Իսկ նոր ձայները ենք լսում այդ հարվածներն էր։ Այո, ախպեր, այո, հա, տենց հա։ Ասեն նա այդտես, դες ինչ էր ասում։ Այսինքն այստեղ ո՞ր մասերին են խփել։ Այստեղ խփել են պրամոշ սարայը, անեն այնտեղ, դենում ես վառած, նա վառված, սա։ Սաղը ասեն, հոլը տան մեջ, կարախումը մեջ նես ու սաղ, ինչ է կատարվում։ Մի տարեկան յոթ ամսեկան աղջիկս էլ պարկած, կինս համա ջուր բեր, ուզում եմ գնամ ջուր բերը, նորից զավ։ Փոքր մի քանի անգամ է նույն տեղը խփել։ 4 անգամ, 4 անգամ չեմ կարած, իմ կնգանս համա ջուր բերեմ, ինքի վիրավոր պարկած։ Փոքր երեխասը լացմա, մի տարեկան յոթ ամսեկան, որ խփում են երեխաս, կսում են փորիս տակ, որ ոչ մի բան չլինի, ինձ թող լինի, բայց երեխոս ոչ մի բան։ Իսկ այսօր ձեզ մոտ ինչ իրավիճակ է եղել, նորից տանուղությամբ կրակոցներ եղել են։ Հա, առավոտ է եղել, մին 5-6 հատ սնայած մարդունու մեջ են կրակել են, այդա։ Հիմի ես Ստեփան Գերտ եմ, կինս դեղ վիրավոր է, լա եկել եմ շորը մորը վերցնեմ, անեմ իրա կողը մնա, մինչև դա մինչև դառնա։ Այսինքն դերեք հնարավոր է ասել, սա առաջին տունն է Մարտինին, որտեղ հարվածը հասցվել։ Առաջի հարվածը ստեղ է եղել, լապ առաջի հարվածը, ընկեր ջան, ստեղ է եղել, առաջի, լա առավոտը, որ գնփոցսելա, պերիվի ստեղ է եղել։ 16 թվին ու հիմա նույն այն ժամանակ էլ էին խփում, հիմա էլ ինչ կաս։ Դե կարելի ասած նույնա, պրոստ մի քիչ շատ են խփում, մի քիչ շատ են խփում, այդ էլ ուրիշ բան չկա։ Բայց դες չի լինի էլի, ավելի լավ միշտ էս կռվենք, ես պատրաստ եմ կռվեմ, մահանամ, բայց ես հարցի լուծումը տան։ Դες չի լինի, ոչ կռիվա, ոչ խաղաղությունա, ոչ մի բան։ Ես ուզում եմ ասեմ, որ ավելի լավ միշտ էս կռվենք, պայքարենք, չեմ սես մնա։ Սա ինչի՞ պես է։ Ամեն մարդ վերավորա վերցնի, ամեն ինչի էլ մեր հայ ժողովուրդը պատրաստ են, ամեն ինչի։ Մենք այժմ գտնվում ենք Մարտունի քաղաքում, Արցախի Մարտունի քաղաքում, այս քաղաքը երկրորդ օրն է, ինչ ենթարկվում է հակառակորդի ռմբակոծություններին, ռմբակոծության ձայնը կարող եք հիմա էլ լսել, այս պահին հարակից բարձունքները նույնպես ռմբակոծվում են, բնակիչները պատմում են, թե ինչպես են ռմբակոծել իրենց տները կամ քաղաքացիական զոհեր։ Այստեղ կայնատեի 3-7 հիմիս օրը, կայնատեի սարադը եկավ հարցը փախավ դրսից, դուրս եկավ գնաց, հարևանին ծունը նույն ներից իրանք եկա, ես վազեց, հայ մերում եմ, մերում եմ, նաց չտես անկած մերատ։ Մեր հարսը մահավ ասելա, աղջիկս վիրավորին, այս Ստեփանակ էլ պարկած, թորը նաց ոտի վիրավոր,
Հարևան Սա ունես վածքս, սա ունես վածքս տեղը։ Ձեր թորնիկը քանի տարեկան է, որ վիրավոր է։ Ո՞նց է ցավ վիրավորվել, մի քիչ բան է եղել այս տարի։ Քանի տարեկան էր հայրը։ Մի տարի ոչ եմ շեկան։ Մի տարի ոչ եմ շեկան։ Շատ են կրակում հիմա Մարտունի։ Հա, այսօր մի 20 անգամ այս տեղի վրա են կրակել, ներքև են կրակել, դաշտերն են կրակում։ Այս ասես բուրկեցի վրա էլ էլ կրակում։ Դերեն Ոնց հասկանում ենք, ստեղից չեք գնում, շարունակում եք։ Չէ, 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 ոչ, տեղ չունեմ գնալու, իստեղ չունեմ գնալու։ Երկ աղբեր սպալված է, աղբոր ստահան սպալվել է, հերսները չկա բերակ մարդը մրացա։ Ատե հաշտը մարդա, հիչ մի տանը։ Դուք հիմա շարունակում եք ես տեղ ունակ չնած ընտանիքում նաև, զոր են եղ։ Ամեն ինչի ես պատարած, լիբոյ տեսակետից, ոչ խաղաղություն, ոչ շ Thank you.